pare des, ies rupernem, s-o vorumem hing tare carneri da saranum. Asol ies cățustam, vons havakeng, ճամփորդության պայուսը. Ինչ է մեզ անդրաժեշտ, Ռուբեն? Անդրաժեշտը մեզ 4 անձերոցիկ, 6 անձերոցիկ, ձերնոց, ձիբիլի տոպրակ, աղպի տոպրակ, պարտադիր պետք է, կոնֆետներ, կոնֆետներ, դնում ենք բրդուճ, բրդուճ և քաղցրավենիք, հա, և քաղցրավենիք, և Ռուբեն, մեզ անպայման ինչ է անհրաժեշտ, ճամփորդություն, մեջը ինչ ենք լցնում, ջուր, անպայման մեզ անհրաժեշտ է ջուր, նա ինչ մեծ պայուսակ ստացվեց մեզ մոտ, իսկ ձեռնոց ինչի համար ենք վերցնում, աղբը հավաքի, կեցես, մեր պայուսակի մեջ չտեղավորվեց, վաղը կվերցնենք ավելի մեծ պայուսակ, հա, ճամփորդության, ստեղ ջուր,